Փառքներդեհին եւ ազատություն ապստան հայրենատեր արժանապատիվ սասնածռերին։ Գիտեք ինչու է մեր ճակատագիրը այսպիսին, մեր կյանքը այսպիսին ծանր դառը, անընդհատ պատերազմների մեջ, անդադ ինչ որ մեկի համար զոհաբերվող զոհի կարգավիճակում, մենք ինչու ենք այդպիսին, որովհետև մենք ինքնուրույն չենք, որովհետև մենք չենք որոշում, այն ամենախեղճ տկար մարդուց մինչև ամենաբարձր իշխանավորը, ինքնուրույն չի որոշում, թե երկրի ղեկը ով պիտի վարի։ Ես այսօր խոսելու եմ հենց նորից ընտրություններից, ընտրակաշառքից։ Մենք հենց դրա համար ենք այս օրին, որովհետև դու չես ընտրել, դու փողը վերցրել ես, քո ձայնը տվել ես այն մարդուն, ով որ պատրաստ է քեզ վաճառել, հենց թշնամուն, կամ երկու թշնամու միջև դարձնել ապրանք։ Երբ քո իշխանությունը, քո իշխանավորը քեզ օկուպանտ է դարձնում, քեզ ասում է օկուպանտ, ասենք Ալեն Սիմոնյանը ուղիղ ասում է, չէ, ասում է, մենք 30 տարի ադրբեջանական տարածք ենք օկուպացրել, բառը շեշտում է։ Գիտեք, դա ծանր հանցագործություն է աշխարհում։ Որ մեկը մեկին օկուպանտ է ասում, բան է դառնում, բայց երբ որ ինքն է իրեն օկուպանտ ասում, հավատացեք, նման պետությանը որից մեկը չի օգնում։ Դա դիտմամբ է արվում։ Այսինքն, եթե իշխանությունը ժողովրդին պետությանը ասում է օկուպանտ, ինքը նախ ուղիղ հարվածի տակ է դնում այդ պետությանը, հնարավորություն է տալիս թշնամուն պատժի ենթարկել եւ դրանով փակում է բոլոր դաշնակիցների դռները։ Նրանք էլ արդեն հանցագործին գնան ինչը պաշտպանեն։ Այդ արդայությունով, այսինքն ԿՊԸ-ն մեզ դրել է մի վիճակի մեջ, որ համ թշնամին հեշտ խոցի, համ էլ դրսից որից մեկը չօգնի, որովհետև եթե օկուպանտ ես, ուրեմն պատժի արժանի ես։ ԿՊ-ն սա է արել մեր գլխին։ Լավ, բան նախկիններն ինչ են արել։ Եթե նախկիններն էլ են գտնում, որ Հայաստանը այս Հայաստանն է ինչ որ կա, իրենք էլ են նույն բանն անում։ Բա դու 30 տարի փողով նախկին ես ընտրել։ 8 տարի էլ այդ նույն ձևի ներկա ես ընտրում։ Վարչական ռեսուրսով սրա աշխատավարձն են բարձրացնում, նրա թոշակն են բարձրացնում, սրան պաշտոն են տալիս, այս մեկին վախեցնում են, այն մեկին խանգարում են։ Եթե Սերժիկը 5-10 հազարով էր առնում, այս ԿՊ-ն սարսափելի ռեսուրս է ծախսում։ Ու այդ էլ մեր բյուջեի մեր փողն է։ Մեր փողը օգտագործում են մեր դեմ։ Հասկանում եք ինչ է տեղի ունենում։ Այդ որ, ասենք, ավտոբուսներով լցրած բերում են մարդ հարցնում ես, դե եկել եմ ասում է։ Կանանց ձեռքը, չգիտեմ, փայտի ծերին, այն ինչեր են կարմիր գույնի սարքած, ես դեռ չհասկացա, դա ինչ է էլի։ Շատ կներեք, դա ոնց որ չասեմ ինչ է։ Թափը հարելով բերել եք, ասենք, դուք համոզված եք, որ այդ մարդիկ բոլորն եկել են ձեզ են ընտրելու։ Օրինակ ես համոզված չեմ։ Հա, դրա կեսը կարող է ընտրի, որովհետև տարած է, երբ որ դու իրեն ասում ես օկուպանտ, ինքը ուրախանում է երջանկությունից։ Երբ որ ասում են դու Արցախ ես օկուպացրել, ուրախանում ասում է, դե Արցախը մերը չէր, կարող եք ասում եմ մի ապացույց բերել, այնքան ապացույց բերեմ, տղա, մի հատ խաչքարը, մի քանի 100 տարվա, մի խաչքարը, միջազգային փաստաթղթերից էլ եթե չխոսեմ, մի խաչքարը Արցախում, ինչև ցեղասպանություն, մի խաչքարն արդեն հերիք է, բայց հազարավոր խաչքարեր կան Արցախում, հազարավորներն էլ Նախիջևանում ավիրեցին, այդ խաչքարերը Ադրբեջանից ավելի տարիքով են,
չի կարող զավակը ծնողից այդ Ադրբեջանն է Արցախի տարածք եղել։ Չի կարող զավակը ծնողից մեծ լինել եւ տեր լինել։ Եթե այդպես մասսա է գնում, այդ մարդուն դու ասում ես, դու ադրբեջանցիներին ճնշել ես, հալածել ես, ասում է, հա, մենակ խաղացում, չգիտի որ ինքը խոստովանում է դրանով, ինքը մնում է դառնա հանցագործ եւ պետք է պատասխան տա։ Ինքը խաղաղ չի ապրելու, ինքը կամ դատվելու է, կամ կալանավորվելու է, կամ պարտքերի տակ ճռռալու է։ Գլուխ չի, նա չեն ասում, որ դու ասեցիր, հա, Արցախն Ադրբեջան է, դրա համար հետևանքներ կան։ Բայց Հայաստանի Հանրապետության այս քեմալիստները հստակ ասում են, օկուպացիա բառը Ալեն Սիմոնյանը օգտագործում է։ Մենք օկուպացրել ենք ադրբեջանական տարածքներ, ասում են։ Տարեք Ռուսաստանին միջազգային դատարանում դատեք, չի ասի ես օկուպացրել եմ ինչ-որ տարածք։ Բայց ինքը օկուպանտ է։ Այսօր աշխարհի ամենամեծ օկուպանտը Ռուսաստանն է, տարածքներով օկուպացնողը։ Բայց հələ տարեք ասեք դու օկուպանտ ես, ինքը իր վրա կվերցնի, չի վերցնի։ Եվ մենք քանի որ մենք չենք որոշել մեր ճակատագիրը, այսինքն եկել են դուրը դեն Լևոնի ժամանակվանից մինչև հիմա փողը տվել են քեզ, դու քո ձայնը տվել ես իրենց։ Այս առուցախը սա դու քո բերք ու բարիքը չես վաճառում է, այդ որ գալիս են քեզ իմիջիալուց ասում են այս տարվա գները սարսափելի է։ Մինչև $1000 հասել է։ 100,000-ը ներքևի շեմ է ինչ-որ 100,000 դրամը, 120, 150, 200,000, դե ինքնաթիռի տոմսերներ, որ հաշվենք, իսկապես մի ձայնը $1000-ից ավել է գնում։ Նիկոլի ռեսուրսը էլ չասեմ, բանակը սարքեց 1.5 տարի, մանի թոշակառուներին այդ անվճար բժշկական, հեսա եթե Աստված մի արասը իրեն հաջողվեց կեղծելու անցնել, մի 2 ամիս հետո դադարեցնելու է։ Այդ բժշկական ծախսեր, որովհետև իրեն լափելու փող չի մնալու։ Տնտեսության հերն անիծվել է։ Տնտեսության հերը անիծվել է։ Պլյուս Իլհամն էլ ընդեղից նոր առաջադրանքներ է տալիս։ Սրանք ասում են լեկտի սուտ է արևմտյան ադրբեջանցիների Հայաստան գալը։ Նա այնտեղ հեսա մի քանի օրից, մի ամսից երևի ֆորում է անելու։ Մի քանի օրից։ Թե ոնց պետք է ադրբեջանցիները կան Հայաստան, ինչ փուլով ովքեր կան տեղավորվեն։ Արդեն մակ է մտցրել այդ թուղթը։ Բայց Նիկոլն ասում է, մենք Արցախ չենք գնալու։ Հետն էլ կանգնում է, ասում է, դա լեկտի սուտ է։ Այսինքն այս վիժվածքը, ասենք, մի օր կարող է ասել Արցախը Հայաստան է, հետո շուրկը ասի սխալվել են։ Հիմա որ ասում են 300,000 ադրբեջանցիներ, ասում են լեկտի սուտ է, չէ՞։ Եթե ինքը մնաց, մի ամիս հետո այդ գործողությունը սկսել է ինքը իր շուրթերով ասել, հենց որ ասեք բախր ասում էր դա լեկտի սուտ է, կասի սխալվել եմ։ Բանից պարզվում էր ճիշտ էր։ Այս կարգի անբարոյականից ամեն ինչ սպասելի է։ Դրա համար դու ոչ թե պետք է փողը վերցնես, տաս իրենք որոշեն քո երկրի ճակատագիրը։ Երբ որ դու փող ես վերցնում, իսկապես դու քո, ասենք, եղու բրինձը չես ծախում իրենց վրա։ Դու քո անասունը կամ քո բերք ու բարիքը, հա, դες բաներ չես վաճառում, որ դու այդ փողը վերցնես։ Դու վաճառում ես քո ձայնը։ Այդ ձայնը ուղղակի երկեցողական ձայն չէ, դա իրավունք է։ Իսկ ամեն իրավունքի հետևը դրված է քո գլուխը, քո եսը։ Այսինքն դու վաճառում ես ինքդ քեզ։ Երբ որ դու փողը վերցնում ես, ասում ես ում ուզում եք ընտրեք։ Այդ ում ուզում եք ընտրեք, ընտրողն էլ գալիս է, ասում է դու օկուպանտ ես։ Դու փողը վերցնում ես, որ քեզ հանցագործ ճանաչի այդ մարդը։ Հետո էլ ասում ես, բա ինչ է իմ բախտը էսպես։ Որովհետև դու չես ընտրում։ Փողը վերցնում ես, ասում ես դուք որոշեք թե ես ոնց պետք է ապրեմ, նա էլ որոշում է, որ դու օկուպանտ ես, պետք է պարտքեր փակես Ալիևին։ Տարբերություն չկա, նախքին թե ներկա։ Դրանց բոլորի համար Հայաստանը խորհրդային Հայաստանի սահմաններով է։ Ասել է թե վերջ, դու օկուպանտ ես, Արցախ ես խլել Ադրբեջանից։
Հիմա հասկանում եք ընտրակաշարք վերցնելու հետևանքը որն է։ Բոլոր ընտրակաշարք վերցնողներ, եթե դուք ուզում եք ձեզ անասունի պես չզգաք, անասունի պես, առանց չափազանցնելու, երբ որ քո ձայնը տանում են, դու դառնում ես ձայնազուրկ, անասուն, չխոսող, չորոշող, որովհետեւ դու այդ վիճակում չհայտնվես ու արդեն եթե փողը վերցրել ես, շիրմայում քեզ որից մեկը չի կարող հսկել։ Եթե անգամ բլեցենները տալիս են 19 հատ պետք է տան ձեռքդ, որ դու գնաս, կարողանայես մեջը քո ուզածը պակաս լինի, չտան, դիտմամբ չտան, ասենք բևեռը չտան, 8 համարը չտան, որ դու չգնաս բևեռին, գնաս, տնաս ձեռքի տակ բևեռ չկա, որ դու ընտրես։ Հասկանես, հանգարց դու չասես դելա որ չկա, ինչ-որ մեկին քցեմ էթա, եթե ուզում ես բևեռին, բայց իրենք չեն տվել, դու պետք է տեղում ստուգես ու պահանջես։ Իսկ եթե արդեն ուշացել ես չես պահանջել, կարա շիրմես դու զգաս գնաս ասես մի հատ էս չեք տվել, փնտրումն չեմ գտնում։ Կամ էլ այնտեղ ամանի մեջ լցրած ահագի զոմբիներ պետք է գնան ինչ-որ բան ընտրեն։ Հաստատ բևեռի 8 համարը գցած կլինի այդ արկղի մեջ։ Կապ չունի, նա վերցնում եք 8 համարը, սիրուն դնում եք ծրարի մեջ, տանում եք, հանձնում եք։ Որևիցե մեկը ձեզ այդտեղ ոչ կարող է իրավունք ունի տեսախցիկ դնի, ոչ իրավունք ունի էս անի, ոչ իրավունք ունի այն անի։ Եվ դուք այտենց արդեն ոչ թե կդառնաք անասուն, այսինքն ձեր իրավունքը, ձեր խոսքը վաճառած, ձեր եսը վաճառած, այլ գլնեք քցող։ Դրանցից փողը կվերցնեք, բայց կընտրեք, ձեր իրավունքը կպահեք։ Կոչս ձեզ կաշառք առաջարկած ցանկացած քաղաքական միավորի փողերը վերցնելուց հետո ընտրում եք բացառապես 8, ուրիշ ոչ մեկին։ Եթե ուզում ես, որ դու գոնե ինքդ քեզ համար քո բարոյականությունը վերականգնած լինես։ Թե չէ հետո նորից բողոքելու ես քո բախտից ու ճակատագրից։ Մնաք խաղաղությամբ։